Հայ ձերը տամատարիքայը, մենք ինչպես միշտ խաղում ենք մեր սիրելի Black Russia Pink Server-ում ու այս սերիայում ես կգնամ կոնտեյներների կռվի։ Ինչ վիդեոն շարունակել է ժողով ջան, ասեմ, որ անպայման գրեք իմ hashtag մատարիք պրոմակոդը, մտնում ենք chat, գրում ենք /promo ու ստեղ գրում ենք hashtag մատարիք ու ստանում ենք բոնուսներ։ Դե ինչ, անցանք վիդեոյին։ Այսինքն պիտի գնանք կոնտեյներների համար տորգանենք ու մեջից հետարքիր բաներ հանենք ու մինչև այդ ժողով ջան, ձեզ միած ցույց տամ իմ ակնոցները ու սունկեն, էսի ես ռուլետկայից եմ հանել, որը իրան սայտում կա։ Հլը մի քանի րոպե կա, ժողով ջան, անց 17-ը, անց կես նոր լինելու է այդ տորգը։ Հիմա եկեք ստեղ նարկոտիկ աճացնենք։ Ես նախ առել եմ լապատա, հետո GPS-ով, այսինքն գնացել եմ Կիրիլի մոտ, Վաժնեի միստա, Պակուպկա Կուստով։ Գնացել մի հատ փորձնական կուստ եմ առել ու հիմա կփորձենք այդ կուստը տեղադրել։ Վիբրետ, այսինքն մինի խաղա, ժող ջան, նայեք, պիտի լաբիրինթը որոշենք, տակ էսի պիտի գա ստե, ոնց որ հասկանում եմ։ Շատ հետարքիր է, ժող ես չէի պատկերացնում, որ ցենց հետարքիր բան կարա լինի։ Էսի բերում ենք էսկոմ ու վսյո ժող ջան։ Մենք աճացրեցինք ու 10 րոպեից կլինի։ Հետո կգանք կհավաքենք ու այդ նարկոտիկով հետո մենք կարողանանք մեզ կյանք լցնենք, ինչքան հասկացա, լավ, իսկ այս պահին ես քանի անցկես չի եկե, գնամ կոնտեյներների մոտ ԼԿ, ինչ շնորհակալություն խորհրդի համար, որ երկար չգրեմ, ասցին գրի ԼԿ, տակ լցվան, տղեկ արդեն մի անգամից, լավ, կարևորը իրան գոնը չեն քշում, գողանում, այլ պատահական սխմում են ու նստում են, ռուսների նման չեն էլի, նրանք որ վերցին, վսյո, գողանում են։ Լավ ժող ջան, հիմա ես դուրս գամ ու գնամ այդ կոնտեյներների, թու արա, ես չեմ խոսում, կոնտեյներների մոտ, հեսա, հենց շատ մոտիկա արզամասում, այնա չատում է գրեց, որ 10 րոպեից սկսելու է տորգիզա կոնտեյները, այսինքն ամեն կես ժամը 1 սկսում է այդ տորգերը, մենք պիտի գնանք ու մասնակցենք, լավ, հիմա պաուզա տամ, մինչև հասնենք տեղ։ Համարյա հասանք տեղ ու ժող ջան, ես ուզում եմ այս կոնտեյներից այսօր հանեմ Tesla, Tesla-ն էտի շատ հազվադեպ մեքենայա, որը չի վաճառվում ոչ մի ավտոսալոնում ու չգիտեմ կհանեմ թե չէ, բայց շատ եմ ուզում, մնացելա ուղիղ 9 րոպե, դե ինչ, ես 9 րոպեից կմիանամ ձեզ։ Նայեք, հիմա ես քանի սպասում էի կոնտեյներներին, ստեղ եկան հայեր մեր կլանից ու սկսեցին գրել հայերեն, ես իրան զգուշացրեցի, որ սենց մարդաշատ տեղերում, որտեղ շատ ռուս է ալնում, պետք է գրել հայերեն ու նայեք, տղեն արդեն Աշոտ Նազարյանը հայերենը, ռուսերենը գրում, ես իրան ռուսերեն պատասխանում եմ ու ժող ջան, եթե դուք սենց մարդաշատ տեղ եք, խոսքի ձեր կողը լիքը ռուս կա, դու գրեք ռուսերեն, որովհետև եթե այդ ռուսը տենա, ինքը կարա ձեր վրա սենց գրի ռեպորտ ու ժալբա գրի, որ դուք գրում եք անգլերեն տառերով, էտի կոչվում է translate ու դրա համար ձեր chat-ը փակեն, այդ պատճառով մենակ մեր սեմյայի տարածքում գրեք հայերեն ժողովս։ Իսկ մինչև ձեզ այդ պատմում էի, մնաց 3 րոպե մեր կոնտեյներներին ու հիմա կբացենք, կտենանք ինչ է անգնում, ինչ չի թվում, որ իմ հետ լիքը մարդ կլինի, որ իմ ստավկեքից ավելի բարձր ստավկա կդնի, որովհետև դեռ սերվերը նորաբաց է ու ոչ բոլորն են հարուստ, ճիշտ այս փող են տվե վիդեո նկարելու համար, բայց ստեղ ոչ բոլորն են հարուստ, ժող ջան, շուտով, շատ շուտով կհայտնվեն կոնտեյներները։ Հիմա ես չգիտեմ ճիշտ ասած որտեղ են իրանք հայտնվում ու սահ վազեցին են կոմ, ինձ թվում է հնարավոր է ստեղ է տեղ ունենում այդ ամեն ինչը, հա ժող ջան, ուրեմն Դուբայ տրանսպորտնե սրեծտվը 9 միլիոն, տակ ինձ վրոդիբի Չինաստանն է պետք ժողս, Դուբայ, որ հանեմ Tesla, ինչքան գիտեմ Չինաստանն է ինձ պետք, Դուբայ, Աջեժդա, չէ, շորմոր մեզ պետք չի ժող, լավ, եկեք հենց այս ամենա առաջինն է փորձենք, մեր ստավկեն դնենք ու տենանք ինչ ենք միջից հանում, նախ կհանենք, եթե տենանք լավ ավտոյա կպահենք, եթե չէ կծախենք ու տենց փորձենք պլյուս գնալ, հլը որ 14 միլիոն ունեմ, բայց ինչ որ չեմ կարում թռնեմ այս անտերի վրա ժող, արդեն դավադ տեղա, տակ, ահա, վսյո, վերջապես, լավ, չի լինում թռնել, սենց կայնած կանենք, 9 միլիոն 100 հազար ժողոս, գատովը, վսյո, հիմա սպասում ենք, եթե բացվելու է մեր կոնտեյները,
20 քանի վարկյանից ու տենանք մեջից ինչա տալում ես արա դե հել արա վրեն ահա մեկը գրում է ուդաչի ես գրեմ սպս այսինքն շնորհակալություն ու փորձեմ բարձրանալ այս կոնտեյների վրա արա խիա սենց դժվար բարձրանում ախպեր արա Всё հիմա ժող ջան տենանք պլյուս են գնում թե մինուս 14 միլիոն ունենք ու դավայտե Ու ինչ ենք անում, ժող։ Օ, էս ինչ է, ժող ջան, Ford-ա ինչ որ, չգիտեմ օկուպա թե չէ, ժող, հիմա կիմանանք 5 միլիոն, չէ, ժող ջան, օկուպ չի։ Լավ, եկեք Prada ճանենք, ու հաջորդը եկեք անենք։ Լավ, ժող ջան, եկեք բարձրանանք վերև ու հանում ենք երկրորդ կոնտեյները 9 միլիոն 100 հազար, ժող ջան, խնդրում եմ գոնե էսի լավ բան ընկնի։ Ու օկուպ գնանք։ Օկուպը, եթե չգիտեք, այսինքն մեր տված փողից ավելի թանկանոց ավտո հանենք։ Տղեն նեղվել էր, ժող ջան, որ վատ բան էի անեմ, ալա ձեզ իրան։ Ռուսա, բայց լավ ռուսա։ Լավ, հիմա տենանք ինչ ենք անում այս անգամ, ժողս։ Ու այս անգամ, հլը, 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 արա ես ինչ ավտո չեմ տենում, մերս, ինչ-որ մերս է, ժող ջան, եկեք տենանք էս ինչ թանկանոց մերս է։ Արա դե էլի ժող ջան, էլի օկուպ չարինք ցավոք սրտի։ Տակ, էլի գրեց օկուպ, էլի եկեք գրենք նետ։ Լավ, հիմա ժող ջան, եկեք հլը մտածեմ ինչ արժի անել։ Ցավոք սրտի 9 միլիոնից է սկսում, իմ հաշվին շատ քիչ փող ամենացել ժող ջան, հեսա էտը ես կսարքեմ խաղային ռուբլի, որ հետարքիր անցնի ես մեր տորգերը։ Վեր ժողս պլյուս 5 միլիոն իմ հաշիվը լրիվ պրծավ։ Լավ, հիմա մտնենք ստե ու դնենք վերջին ստավկան, ինչ ընգնի, ընգնի ժողս, շատ ապասնիա, բայց դե կարողա մեկ է տենաս 20 միլիոնանոց ավտո ընգնի ու դուք պատկերացնում եք, չէ, ինչ ձևի է մենք պլյուս կգնանք, դժվարա չեմ ժողում նորմալ թռնելը, ըհը, վսյո, վերջապես, ժող իրականում էսի ավելի հետարքյալում, երբ լիքը մարդ ալնում, հա, հիմա էլ լիքը մարդ կա, պրոստը Իրանք ստավկա չեն դնում, ուղակի նայում են։ Լավ ժողս, տենանք սրանից ինչ կընգնի, հուսով եմ մի նորմալ բան կլինի։ Ուֆ, ժող ջան, հաջողությունը մեր հետ, տենանք ինչ է անգնում։ Ու ինչ որ BMW Simior կա, ժող, էսի ոնց որ թե մի քիչ թանկ է, թե ինձ ա թվում։ Փողերը գնաց։ Հա, ժող ջան, նայեք համարյա օկուպ։ Մի քիչ 100,000 ընդամենը։ Всё, մինուս տոկավ սիվո գրեմ, որտեղ է տղեն շատ է մտածում մեր մասին։ 100 կան, դա այդքան շատ չի, ժող ջան, համատած են նրա, թե ինչքան փող ենք մենք ծախսում։ Ու Ռասիա, ժող, Ռասիա Ադերդա։ Նայեք, արդեն ստեղ տորգեր այթում։ Так, բայց չգիտեմ, խանգարեմ իրանց, լավ, իրանք ժող ջան, այդքան 100 չեմ, որ հաստատ հիմա մի 500,000 դնեմ, տակ են տալու։ Եկեք այդ պատճառով փորձենք տենանք ստե էլ ինչա տալիս։ Հելա, էլի Դուբայ տրանսպորտներ սրեստվը, այս կոնտեյները ինչ շատ դուր եկավ, մենք մինուս չգնացինք սրանից, պլյուս է չգնացինք, բայց դե միջին կայնեց, լավ, եկեք մի հատ նորից թռնեմ վրեն, 9 միլիոն։ Ժող ջան, ոնց որ տեսակ, ստե բացի այս թանգանոցներից կա նաև 100,000-ով, ուղակի պտի ձեր բախտը բերի, դուք կարնակ այդքան փող դնեք ու ձեզնից ավել փող չդնեն, հա, սենց ասած, այդ դեպքում դուք նաև կարակ պլյուս եք թակ, հենա նաև Պավել Գլավանսկին գրեց, օկուպ 162,000, այսքան այդքան փող ինքը աշխատեց, ու ժող ջան, տդդդմդդմ, բացվում է, ու BMW X7, էսի ոնց որ թե օկուպ է դաժե, չէ ժող ջան, չէ, բայց այդքան շատ մինուս չգնացինք, վատ չի, Վաճի, վաճի, ժող ջան, շատ մինուս չեն գնացել, էլ 7,740,000 ու խնդրում եմ, թող ինը, վսյո, 9 միլիոնը լրացավ, կարանք էլի առնենք, Գերմանիա, տրանսպորտներ սիրեցվը, այ հետարքիր է, կարելի է Գերմանիա վերցնել, կարողա Մերսեդես բան ընգնի, հլա եկեք փորձենք, էլի ժող ջան, մենակ Դուբայ չբացենք, նաև բացենք Գերմանիա, 2,100,000, նու եթե փողը չհանենք, այդքան է վատ չի լինի։ Տեսեք, ժող, մի հատ է առավ ու կրվեց։ Այսինքն, էսի լրիվ կազինո է, ժող ջան, էս տիպի կազինո է ու շատ մեծ հնարավորությունը, որ դուք ամեն ինչ կկրվեք, հենց որ պետք չի շատ ազարտի մեջ ընկնել։ Լավ, հիմա տենանք ինչ ենք անում այս անգամ այս Գերմանիայի կոնտեյներից։ Մի հատ իմ կարծիքով պետք է ինչ-որ Մերսեդես հանենք, որտեվ գերմանական Մերսեդեսն է, BMW-ն է, ընդ
Так, ու տենանք ինչ ենք հանում, ուխ Mercedes Ժողջան, 2 միլիոնով առանք, ու ինչ Mercedes-ը 5 միլիոն, Ժողջան 3 միլիոն օկուպ, դզեց, արա Ժողս, պլուս 3 կակա, վսյո, դզեց Ժողս, արդեն մեր փողերը շատացավ, նայեք, ես նորից եմ ասում, ինչքան քիչագին է, այնքան մեծա հավանականությունը, որ կկրենք իմ կարծիքով, հիմա եկեք մի հատ գերմանական, մի հատ գերմանական բացենք, այս փողը դնում ենք, գատովը ուտենում ենք ինչ հա դուզ գալիս այս մեր կոնտեյներից, ու Ժողջան բացվում է ու շահում ենք ինչ-որ BMW, ինձ թվում է այսի օկուպ չի, եկեք նայենք, հա օկուպ չի, մի միլիոն մինուս գնացինք, այ տեսեք Ժողջան, լավ հիմա եկեք վերջնական մի հատ Դուբայ բացենք ու հելնենք այդ Ժողջան, սերիան պրծնենք, որտեվ շատ պետք չի ազարտ ինգնել, Գիտայ, Ժող, Գիտայից, հենց Գիտայ եկեք բացենք, որտեվ Գիտայից մեծ հնարավորություն, որ Տեսլա կընկնի, եթե Տեսլա ընկավ, չէ, Ժող ջան, չգիտեմ, մի հատ լավ բան անելու եմ ձեր համար, մի բան կխաղարկեմ, տակ, եկեք էլի բարձրանանք, վերջ Ստավկան դրված է, հիմա 10-ականի վարկյանից կսկսվի, այլ ճիշտ կբացվի ու խնդրում եմ էլի Տեսլա անգնի, խնդրում եմ Տեսլա, Տեսլա, Infinity, Infinity, հիմա ես ասում եմ Տեսլա, Տեսլա, ու Ժող ջան բացվում է, արա լավ արա Տեսլա չի, Ժող, հելը տենանք օկուպա թե չէ, գոնե, հա, համարյա օկուպ, Ժող, շատ քիչ մինուս գնացինք, այ եթե մի հատ էլ Գիտայ լինի, էլի Գիտայ կբացեմ, եթե չէ Դուբայ, եկեք լնայենք, չէ Ժողս, էլ Գիտայ չկա, եկեք համբերենք մինչև այս երկուսն է հայտնվի, տենանք ինչա դրանց տեղը գալու, Ժողս ոնց որ տենում եմ, էլ չի հայտնվում, ու ինձ թվում է արժի մի հատ է Դուբայ բացել ու հելնենք այդանք, հա Ժողս, լավ, եկեք մի հատ է Դուբայ բացենք, ցավոք սրտի այս սերիայում Տեսլա չհանեցինք, բայց ես մարդ ես, կարող է էլի կոնտեյների սերիա նկարեմ, եթե ձեր դուրը գա ու հանենք Տեսլա արդեն, 9 միլիոն 100 հազար դրեցինք, վսյո, սպասում ենք մինչև բացվելը, ոնց որ հասկացա քանակությունը շատ չի, այսինքն եթե մի քանի հատ առնում ենք, էլ չի հայտնվում, Ժող ջան մնաց 10 վարկյան, Դուբայից դժվար Տեսլա դուրս գա, ինչքան հասկանում եմ, բայց դե չգիտեմ հիմա ինչ հա դուրս գալու, եկեք տենանք մի վարկյան ու բացվում է, ու Ժողս GTR, GTR-ը ինչքան գիտեմ թանկ է Ժող, եկեք նայենք, չէ, չէ, ցավոք սրտի թանկ չի Ժող, 7 միլիոն է, բայց դե վերցնենք թե ծախենք, չէ՞ լա վերցնում եմ ինչ անեմ, վեր Ժողս ցավոք սրտի մեքենաները պրծան, ստեղ մնացել է Դուբայ Adjerda, Դուբայ Adjerda ու NDL Adjerda, դե էսի ես չեմ բացի, իմաց չեմ տենում, այդքան հետարքիշ չի, ավել հետարքիա և ավտոյա ընգնում, լավ Ժողս, այսքանով սերիան վերջացնենք, հուսով եմ մյուս սերիաներում ես կկարողանամ հանեմ իմ ուզած մեքենան, այսքան Տեսլա կամ ուժեղ պլյուս կգնամ, դե ինչ Ժողս, բոլորին շնորհակալություն նայելու համար, անպայման չենք մոռանում դնել լայքերը, բաժանորդագրվել ալիքին, դե ինչ բոլորին հաջողություն.